Սիրելի հերոստատի տողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից։ Շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու եւ աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ եւ ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործնեություններին՝ կիրակի ժամը 1-ին հայերեն եւ 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ Գրքի սերտողությունը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ։ Անուն հոր եւ որդու եւ օգնի Սրբո ամեն։ Մեր փառավոր յալ եւ ճաշտելի հայրս եկնավոր։ Շնորհակալ ենք քո պարուտյան, որ մոտյանը սիրովը, որ հավիտենական սիրով մեզ սիրեցիր, եւ քո որդիդ խրկեցիր, որ խաչին վրա խաչվի մեր մեղքերուն համար այս Սուրբ արունը տալ։ Շնորհակալ ենք ո հայր, որ դուն մեզի այս կեղեցի առիթի շնորհեցրի, այս կեղեցին մեկ խնդրենք, որ դուն հիմնեցիր ով դեր Իսուս Քրիստոս հոգիովը, որպեսզի այս եկեղեցին մեջ քեզ պարապանենք, քեզ կողապանենք, քեզ նոր ապրենք, մինչև Քրիստոսանդ օրը քեզի հետ ապրենք, ով դեր Իսուս խնդրեմ, որ հոս գտնող բոլոր մեր եղբայր քույրերս դուն հիշես, մեր հովիվը դուն հիշես, տանել եղբայրս, ով դեր Իսուս իրեն պերան շնորհես, սրպոքյոտ լեցնելով, քեզի համար ապրող զարայող զավակ մլ ամեն դեղ և աս եկեղեցին մեջ կխնդրեմ, ով դեր Իսուս դուն հիշես, մեր հիվանդները հոս գտնվող եւ հիվանդանոցի մեջ գտնվող մեր հիվանդները լակվարի քուրս լավրիշները գաղացենք, ով դեր Իսուս քեզ մեզ ատմեկը չունինք, դուն ես մեր փրկիչը, մեր արարիչը, մեր մանուկները եւ բզիկները քորտյալ ցերկյուրտ մեջ առնես, աս վերջին օրերուն, ով դեր Իսուս իրենց իմաստությունն դաս միան քեզի սիրեն, քաշ վարտանի պես ղևոնդ երեսի պես խաչը առնելով քեզ թիմավորենք, ով դեր Իսուս աս հասանի մեջ միան քեզի համար ապրինք, քեզի համար, ով դեր Իսուս միան թունես մի աստվածը, մեր փրկիչը եւ Իսուս ինչ կլաս, ով դեր Իսուս դուն մեզ եդ լաս մինչև վերջ, Իսուսյանն ով խնդրեմ, ամեն։ God's այս վայրը եւ ամեն մի խավարի գործ մաքրես եւ սրբես քո լույսով, Տեր Իսուս, հանդիմանես մեզ քո հոգու ներկայությամբ, այս նաեւ բժշկես մեզ, գուրգուրես եւ մաքրես սրբես, Տեր Իսուս, մեզ պատրաստես որպեսի մի անանգիր կնքի բազում հրեշտակների, եւ երկրպագեն ասելով, որ դու գառնուկ, որ նստած ես օրաց կողմ գահի վրա, արժանի ես ամեն պարգի եւ պատվի, մեծարանքի եւ գովասանքի, Տեր Իսուս, պաշտամունքի եւ սաղմոսների, դու որ եկար եւ զոհվեցիր մեզ համարով, Աստծո գահ, շնորհակալ ենք, սրտան շնորհակալ ենք քո ներկայության
եւ սիրո համար դես։ Ուզում եք մոտենալ քեզ ալավելի եւ ճանաչել քեզ ալավելի։ Դու փառավորվես ամեն բանի մեջ, ով Հայր որդի Եսուս։ Ամեն։ Եթե հարցնեմ այս հարցը, քանիսները դեք ուզում տիրոջ ավելի մոտիկից ճանաչել այսօր, ես ուզում եմ։ Եվ ամենառաջինը գալիս է խնդրվածքով, վստահելով, որ մեր խնդրվածքը, երբ որ բարձանում է երկինք Տերը, մեզ լսում է։ Այս երգը այդ խնդրանքներից մեկն է, ասում է, ուզում եմ մոտենալ քեզ, Հիսուս ալավելի, որովհետև ինչքան մոտենում եմ քեզ, մեմ ինչքան մեծ ես դու, ինչքան սքանչելի ես դու։ Դրա համար մեկ անգամ եւս եկեք խնդրենք Տիրոջ, ասելով, ուզում եմ մոտենալ քեզ։ Ուզում եմ մոտենալ քեզ, Հիսուս ալավելի, ուզում եմ ճանաչել քեզ, Հիսուս ալավելի, ուզում եմ մոտենալ քեզ, Հիսուս ալավելի, ուզում եմ ճանաչել քեզ, Հիսուս ալավելի, որքան մոտենում եմ քեզ, այնքան մեծ ես դու, որքան ճանաչում եմ քեզ, այնքան հասկանում եմ, որ սեր ես դու, որքան մոտենում եմ քեզ, այնքան մեծ ես դու, որքան ճանաչում եմ քեզ, այնքան հասկանում եմ, որ սեր ես դու, որ սրբությունը քո չի բաժանում ինձ քեզնից, այլ ընդունում ես ինձ և չես մերժում քեզանից, ճանաչեցնում ես ինձ, որ սեր ես դու, գտած բոլոր մաս, ինչ մեծ ես դու, Հիսուս, Հիսուս, մոտենալ քեզ, Հիսուս ալավելի, ուզում եմ ճանաչել քեզ, Հիսուս ալավելի, սիրում եմ քեզ, ուզում եմ մոտենալ քեզ, Հիսուս ալավելի, այո Տեր, ուզում եմ ճանաչել քեզ, Հիսուս, սրտաց եմ ուզում իմ Տեր, որքան մոտենում եմ քեզ, այնքան մեծ ես դու, որքան ճանաչում եմ քեզ, այնքան հասկանում եմ, որ սեր ես դու, որքան մոտենում եմ քեզ, այնքան մեծ ես դու, որքան ճանաչում եմ քեզ, այնքան հասկանում եմ, որ սեր ես դու, որ սրբությունը քո չի բաժանում ինձ քեզնից, այլ ընդունում ես ինձ և չես մերժում քեզանից, ճանաչեցնում ես ինձ, որ սեր ես դու, գտած բոլոր մաս, ինչ մեծ ես դու, Հիսուս, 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 որքան մոտենում եմ քեզ, այնքան մեծ ես դու, որքան ճանաչում եմ քեզ, այնքան հասկանում եմ, որ սեր ես դու, որքան մոտենում եմ քեզ, այնքան ընկածվես դու, որքան ճանաչում եմ քեզ, այնքան հասկանում եմ, որ սեր ես դու, Հիսուս, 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 խաբում են խավարում, գնում են դեպ որուստ հավիցյան, առան
Yeah.
Amen. Վստահեցնեմ, որ մեկ օր այս հաղորդքի պատասխանը պիտի տեսնենք, համաձայնեք։ Ամեն։ Տեր օրհնեցեզի, ուրախ ենք, որ հոսեք։ Ես ամեն գիրակի խանդավառված եմ ձեզի հետ Աստծո խոսքը բաժնեցելով։ Մանավանդ այս մի քանի շաբաթները, մի քանի ամիսները, որ միասին ասենք մեր հավատքին մասին։ Հավատքը գրագ առած, զարգացած, աջած, որպեսի մեզի օգտակարը լա, մեր կյանքերը փարգավաճել։ Այսօրվա պատգամը, որ կուզեմ ձեզի հետ բաժնեցնել, Մատթեոսի ավետարանին հաջորդ հատվածն է, անցնող մի քանի գիրագիներուն, երբ որ պատգամը գտնենք, սերտեցինք 9-րդ գլուխը, այսօր հասացինք 10-րդ գլխուն։ Եվ երբ այս գլուխը սկսա գարտալ եւ սկսա մտածել, իմ մտահոգությունս, իմ միտքիս մեջ եղած անիգա է, որ կուզեմ ձեզի հետ բաժնեցնել հավատքին գորիզը, հավատքին խորուրդը, եւ թե ինչ ձևով Հիսուս այս աշխարհ գալով ուզեց, որ իր աշակերտները, իր հետևորդները հավատան եւ իրենց հավատքին մեջ զորանան։ Համաձայնենք այսօր, Աստծո նպատակը, Աստծո փափաքը անիկա է, որ մենք հավատացյալներս զորավոր հավատացյալներ լինենք, հավատքի մեջ աճինք։ Պետրոս առաքյալ գսե, աճեցեք ձեր հավատքին մեջը։ Երկրորդ Պետրոս 3-րդ գլուխ 18-րդ համար։ Հիսուս գոչ ուղեց մեզի, որպեսի մենք մեր յանքը ապրինք իր փառքին համար։ Իրեն համար ապրիլը այս աշխարհի վրա հավատքը կպահանջի։ Թոմաս չգրծավ հավատալ։ Թոմաս ուզեց աչկովը տեսնել, երբ որ մյուս աշակերտները տեսած էին, Թոմաս չէր տեսած, ասա պիտի չի հավատամ, մինչև որ իմ մատս անոր վերքերում վրա ծնեմ։ Եվ Հիսուս ինքն կծծուց Թոմասի, Թոմաս եկավ անոր առջև խոնարհություն ուրավ, իմ դերս եւ իմ ասվածս ասավ, եւ անոր վրա Հիսուսի խոսքը ինչ էր, թուն տեսար եւ հավատացիր, երանի անոնց, որոնք առանց տեսնելու կհավատան։ Այլ խոսքով Հիսուս մեզի երանելի ասավ, քանի որ մենք Հիսուսը ֆիզիկապես չենք տեսած, ինչպես Թոմաս տեսավ, բայց մենք կհավատանք։ Սո երանելի է այն անձը, որ առանց տեսնելու կհավատա։ Այդ չի նշանակում, որ այդ անձը ավելի նշանավոր է, ավելի համբավավոր է, ավելի կարևոր է, քան թե Թովմասը կամ առաքյալները, ոչ, բայց անոր մեջ մենք կտեսնենք Աստծո փաչալերանքը, որ մենք կանչված ենք մեր հավատքին մեջ զարգանալու, հավատքին մեջ աճելու, հավատքին մեջ մեծնալու։ Գտնամ մեգեմը ամեն լսել, արդունենք, օքե։ Սո, Հիսուսի նպատակը հոգչէ, թե ինչ կսորվեցնե իր աշակերտներուն, հավատքի մեջ զորացնելը, հավատքի մեջ աճեցնելը մեզի։ Սո, երբ որ կգարթաս հատվածը, շատ թյուրուն է այդ հատվածը գարթալով ասել, որ «Վալ, իրենք տեսան, իրենք վայելեցին, իրենք կործեցին», եւ ցեվով մը հայերենով ալ վերածած ենք այս բառը, «Պասիվ դառնալ»։ Կամ ինձ համար չէ, կամ ադենը քանե կմտածեմ։ Մատթեոս 10-րդ գլուխը այն գլուխներն մեկն է, որ «Բիդի դագը քիչմը գրակ տնեմ»։ Ձեր դագը, հատվածին դագը, իմ դագս, ամենուս դագը գրակ տնեմ, որ փորձենք արդյոք մեր հավատքը ուր է։ Արդյոք եթե Հիսուս այս հատվածին պես մեզ ալ խրգե, արդյոք մենք պիտի երթանք, ինչպես որ աշակերտները քացին։ Այդքան ասել ես երկը, պիտի խնդրեմ, որ ոտքի գայնինք, եւ պիտի գարթամ Մատթեոս 10-րդ գլուխ, եւ պիտի սկսիմ հատված առ հատված առնել։ 10-րդ գլուխ առաջին 5 համարները։ Հիսուս իր քով գանչելով իր 12 աշակերտները, անոնց իշխանություն տվավ բիղձ ոգիներուն վրա, որպեսզի զանոնք հանեն, եւ ամեն ցավ ու ամեն հիվանդություն բժշկեն։ 12 առաքյալներուն անունները ասոնք են. առաջինը Սիմոն Պետրոս, որ Պետրոսը ասված է, եւ անոր եղբայրը Անդրեաս, Հակոբոս Զեբեդեան, եւ անոր եղբայրը Հովհաննես, Փիլիպոս, Բարթողոմեոս, Թովմաս եւ Մատթեոս Մաքսավոր, Հակոբոս Ալփիան եւ Ղեփեոս, որ Թադեոս մագանբենցավ, Սիմոն Գանանացի եւ Հուդա Իսկարիովտացի, որ մատնեց զանիգա։ Այս առաջին 4 համարներու մեջ Հիսուս կգարթանք իրենց գսե գանչեց, իրենց իշխանություն տվավ, ինչի վրա, բիղձ ոգիներու վրա, անոնց իշխանություն տվավ հիվանդություններու վրա, ամեն ցավ մարդոց մեջ են դուրս հանելու։ Okay?
միտքերիդ բահացեք ասիկա։ Հիսուս այս իշխանությունը լավ աշակերտներուն։ Քարոզին վերջավորության պիտի հարցնեմ, արդյոք այս նույն իշխանությունը մեզի գուտա կամ ոչ։ 5-րդ համարեն Հիսուս այս 12-ը ղրգեց եւ անոնց պատվիրեց ասելով հեթանոսներուն ջամփան մի երթակ ու սամարացիներու քաղաքը մի մտնեք, հապա ավելի իսրայելի դանը գործված ոչխարներուն կացեք։ Ու երբ երթակ, քարոզեցեք ու ուսեք, երկնքի թագավորությունը մոտեցած է։ Գրգին, հիվանդները բժշկեցեք, փորոտները մաքրեցեք, թևերը հանեցեք, ծրի արերեք, ծրի դվեք։ Մի ստանաք ոսկի եւ ոչ արծաթ եւ ոչ բղինձ ձեր քոդիներուն մեջ, ոչ ջամփու համար բարգ եւ ոչ գրգին հանդերձ, ոչ գոշիկ, ոչ քավազան, ասենց իր մշակի իր գերագույնին արժանի է։ Երբ քաղաք մգամ քյուղ մգնեք, հարցուցեք թե ով է անոր մեջ արժանավորը, ու անոր քով գեցեք մինչև անգելեք։ Եվ դունը գմտնեք, բարև դվեք անոր, եթե այն դունը արժանավոր է, ձեր բարևը անոր վրա պիտի ըլլա, իսկ եթե արժանավոր չէ, ձեր բարևը ցեզի թարնա։ Եթե մեկը ցեզ չընդունի, ու ձեր խոսքերը մտիկ չնե, երբ այն դունեն կամ քաղաքեն գելեք, ձեր ոտկերուն փոշին թոթվեցեք։ Ճշմարիտ կսեմ ձեզի, սոդոմացիներուն ու գոմորացիներուն երբին ավելի թյուրին բիդալա, թադաստանին օրը, քան թե այն քաղաքին։ Դեր օրներ խոսքը հրամեցեք նստեցեք, հատվածը բավական երկայն է, ձեզի ոտքի գայնեցնեմ, մոտավորապես 15 վայրկյան ոտքի պիտի գայնեք, թերևս լավ գլա, իմ վիճակես ալ կհասկնաք, բայց վնաս չունի, քարոզիչը ես եմ, դուք չեք։ So, այս 5-15-րդ համարի մեջ, Հիսուս իրենց հետևյալը գսե, բադվեր գուդա իրենց կպացադրե, թե երբ գերթակ, գսե, կացեք ձեր ընտանիքներուն, ձեր հարազատներուն, դուրս մի էլակ, դակավին զիրենք հեթանոսներուն չի ղրգեց, սա կացեք ձեր ընտանիքին և ձեր ընտանիքներուն մեջը սկսեք իմ կործս, իմ ավետարանս քարոզելու։ Առաջին բանը, որ պիտի ենեք, կացեք իրենց ասեք, որ երկինքի թագավորությունը հոս է։ Երկինքի թագավորությունը հասած է, այսօր մենք երկինքի թագավորության մեջ ենք։ Հիվանդները բժշկեցեք, փորոտները մաքրեցեք, թևերը հանեցեք, ծրի արերեք, ծրի դվեք։ Զիրենք գղրգե և իրենց հավատքը կփորձե ձևովը, կացեք, և ինչ որ տեսած եք մինչև հիմա, ես կնեմ, դուք նույնը արեք։ Մենք այսօր 21-րդ տարում մեջ կնստին կսեր, «Օ, ես ալ եթե աշակերտը լա է, ես գերթայի, քանի որ Հիսուսի իրածները տեսա, Հիսուսի գործերը տեսա, անշուշտ ես պիտի կրնայի անել»։ Ահա, իրավ։ Հիսուս հստակորեն իրենց հավատքը կցնցե, գոչ կուղե իրենց, ինչպես որ այսօր քու և իմ հավատքս գոչ կուղե, որ մենք ինձ ինքնիս հարցնենք, արդյոք մենք նույն տեսակ հավատք ունենք, եթե Հիսուս այսօր մեզի ասե, ես հիմա այս ձևով կսեմ, եթե Հիսուս մեզի այսօր ասե, «Կացեք, և ես ձեզի իշխանություն կտամ, որ թևեր դուրս հանեք, հիվանդները բժշկեք, ինձի համար վկայեք, ծրի արածեք, ծրի դվեք»։ Արդյոք մեր թիրքը ինչ պիտի լա։ Աշակերտներուն նույն ձևով կղրգե։ Եվ գիտե Հիսուս, աշակերտները պիտի երթան և այդ գործը պիտի ընեն, քանի որ իրենց իշխանությունը տված է, զորությունը տված է։ Եվ գիտե նաև, որ ան որ այդ իշխանությունը ունի, այդ զորությունը ունի, և երթա և Աստծո անունով հրաշներն է, պիտի ակնկալե, որ մարդիկ զինքը պատվեն, մարդիկ զինքը հարկեն, իրեն տրամադրեն։ Գրնակ երևակայել, այսօր եթե հրաշները լա մեմնա կտեսնես, որ մարդիկ կսեն, «Եկուր իմ ձի հրաշք մրե, ասված հրաշք կգնե, մեմնա կրվանեն գանե, հազարնոց մը գտնե, հա»։ Ժամանակի ընթացքին այն, որ այդ հրաշները գնե, մեմնա կտեսնես, սկիզբը բարձ ժամացույցով կսկսին այդ հրաշները նել, մի քանի ամիսներ վերջ ոսկի ժամացույց կլա, ոսկիները ցերկերին կլեցվի, ոսկիները կսկսին լեցվել, գագնգալեն, որ այլևս նույն բաները վերլա։ Հիսուս միթե ադիկա հրահանգեցիր աշակերտներուն, նայեցեք, 16-րդ համարեն, երբ աշակերտները կղրգե և իրենց այդ հավատքով իրենց վրա այդ արժանիքները կզետեղե, վերջը իրենց նաև կպատրաստե։ Ինչի կպատրաստե։ Չսեր, որ ոսկիները առնեք, նե մեկ կողմ դրեք, ամեն ու առջև մի հագնեք, աղքատ ծևածուցեք ինձ ինքնին։ Դա դիկա չսեր, նայցեք ինչ կսորվեցնե։ Ահա գսե, ես ձեզ կղրգեմ, իբրև ոչխարներ քայլերու մեջ, ուստի օձերու պես խորաքետ եղեք, աղավնիներու պես միամիտ։ Իսկ մարդոց մեր զգուշացեք, ասենցի ձեզ ադյաններու պիտի մատնեն, ու իրենց ժողովարաններու մեջ ձեզ պիտի
Մեկ ունի սուպ կիրքովը, բիդի ձեզեն, շնորհակալ եմ, քան անգամ ուրիշներ ալ պերեք է դերնի սուպ կիրք, մի վստահեք, միշտ ոստեղ բիդել, ադեններ գմորնանք, ադեններ չլլար, ադեններ տկնիկլ ծժվարություններ, Եվ հետանոսներուն վգայություն ըլլալու համար։ Բայց երբ ձեզ մատնեն, հոգնի ենեք, թե ինչպես կամ ինչ պիտի խոսիք։ Վասնզի ձեզի պիտի դրվի այն ժամուն ինչ, որ պիտի խոսիք։ Վասնզի ոչ թե թուք եք, որ պիտի խոսիք, հապա ձեր հորը հոգին, որ ձեր ներսիտին կխոսի։ Ամեն։ Եղբայրը իր եղբայրը մահվան պիտի մատնել, լավ մտի գրեք։ Եղբայրը եղբորը Ոսկի պիտի չի դա, արձատ պիտի չի դա, եղբայրը եղբորը մահվան պիտի մատնե։ Եվ հայրը որդին և որդիները իրենց զնողներուն վրա պիտի ելեն ու մերսնեն զանոնք։ Իմ անվանս համար ամենուն ադելի պիտի ըլլակ։ Բայց ով որ մինչեր վերջը համբերե, անիկա պիտի ապրի։ Երբ այս քաղաքին մեջ ձեզ հալածեն, ուրիշ քաղաք փախեք։ Քանզի ճշմարիտ կսեմ ձեզի, Իսրայելի քաղաքները պիտի չհատցնեք, մինչև որդին մարդոքա։ Աշակերտը իր վարդապետեն ավելի չէ և ոչ ձարան իր դերոճմեն։ Հերիք է աշակերտին, որ իր վարդապետին պես ըլլա ու ձարային իր դերոճը պես։ Եթե դանդերը Բեզեբու գոչեցին, որչապ ավելի անորընդանիքը։ Հիսուս հստակորեն իրենց կբարձե, որ թուք եթե որ ինձի կներկայացնեք, թուք եթե որ ավետարանը կներկայացնեք, այո, Աստծո զորությամբ, Աստծո ուժով, Աստծո իշխանությամբ, Հիսուս տված է այդ իշխանությունը, ասես մի զարմանաք, եթե որ ադելի կդառնաք, մի զարմանաք, եթե որ ձեր եղբայրները ձեր դունեն ցեզի կհագարակին, եթե որ ձեզ ադյաններուն արտև կտնեն, եթե որ ձեզ կհալածեն, ակնկալեցեք Հիսուսի իրին, ցեզի ա պիտի ընեն նույնը, վերջպես եթե նույնիսկ արիթ ունիք փախելու փախչեք հոնդեղեն, վնասչունի, զոհմի երթակ զոհ երթալու դեղը, բայց եթե որ պետք է զոհվիս, Հիսուս պատրաստ է, մենք պատրաստ ենք զոհվելու իսկ, այլ խոսքով, եթե որ պիտի երթաս հավատքով դերոճը հնազանդելու մի զարմանար, երբ նեղություններու և դժվարություններու կհանդիպիս, Հիսուս ասավ ցեզմե առաջ մարգարեներուն նույն դժվարությունները դվին, նույն նեղությունները դվին, հալածեցին անոնց, պատրաստվեցեք, քիցեք, որ սակայն երբ գերթակ զիս կներկայացնեք, Հիսուսն է, որ կներկայացնեք, հավատա, որ երբ որ Հիսուս քեզի կանչեց, քեզի ղրգեց, քեզի կղրգե, որպեսի զին կներկայացնես, իր իշխանությունով, իր կարողություններով, իր զորություններով, թուն քեզ անձը չէ, որ կներկայացնես, հապա Հիսուսն է, որ կներկայացնես։ Ամեն։ 26-րդ համարին 31-րդ համարը, տակավին Հիսուս գորիզին չեկավ հատվածին, 26-ին 31-րդ համարը կպացադրե հետևանքը, եպ որ այս նեղություններու մեջ կուկակ, այս դժվարություններու մեջ կուկակ, ինչ կպատահի, վախ կմտնե փորիդ մեջը։ Կասկածներ կսկսիս ունենալ, արդյոք շիտակ Աստծո կհետևիմ, արդյոք այս իշխանությունը, որ ինձի տվավ, այս վիճակին պիտի հասնեզիս, արդյոք այս իշխանությունը, որ ունի մի ես, պետք է չարչարվիմ, պետք է նեղվիմ, պետք է, որ այս պայմաններ ունենամ, նայեցեք Հիսուսի պատրաստությունը իրենց, գսե 26-րդ համար, ուստի մի վախնակ անոնցմե, բասնզի, ինչու պիտի չվախնակ, քանի որ փանմը չկա ձաձուկ, որ պիտի չհայտնվի և քաղդուկ, որ պիտի չքիծվի։ Ինչ որ ձեզի մութի մեջ կսեմ, զանիգա լույսի մեջ խոսեցեք և ինչ որ ականչնի վարգը լսեք, դանիկներուն վրա քարոզեցեք։ Նորեն 28-րդ համար, մի վախնակ անոնցմ է, որ մարմինը գսպաննեն ու չեն գրնար հոգինը սպաննել, հապա ավելի անգև աղցեք, որ գրնա հոգին ու մարմինը գեհենին մեջ գործընցնել։ Չէ որ երկու ջնջղուկ մեկ թանկի կձախվին և անոնցմ է մեկը քեդինը չինար, առանց ձեր հորը հրամանին, բայց ձեր կլխուն բոլոր մազերնալ համրված են, ուրեմն մի վախնակ, վասնզի թուք շատ ջնջղուկներեն ավելի աղեք եք։ Եթե նույնիսկ ջնջղուկները դերը հոգ կդանի, ուր մնաց ձեզի
այդ իշխանությունը, որ ցեզի դրված է, այդ զորությունը, որ ցեզի դրված է, եւ դուք գերթակ եւ զիս կթավանեք, այդ զորությամբ քացեք, հոգ չէ դժվարություններ ունենալ, հոգ չէ նեղություններ ունենալ, դուք իմ ներկայացուցիչներ եք, իմ աչքս ձեր վրա եւ անոնք, որոնք ցեզ գնեղացնեն, քիծեք, որ դերը անոնց ըրածները քիդե գդեսնե եւ անոնց հետ ինքը հաշվի պիտի քա։ So, հավատացեք, որ դերը կղեկավար է, դերը կգարավար է, դերը կհովանավոր է, եւ դերն է, որ ցեզ կղրգե, հավատացեք, դուք մի վախնակ, դերը չվստահելով, դուք ձեր գործը արեք։ Հավատացեք, այն անձին, որ կղրգե ցեզի, այս բոլորը ասել են վերջը, գուքա հատվածին գորիզին, հատվածին նպատակին, ինչու այս բոլորը գսե, ինչու համար զիրենք կզորացնե, ինչու համար զիրենք կպատրաստե, որպեսի նեղությունները թիմակրավեն, ինչու համար զիրենք կքաչալերե, որ քաչը լան, ինչու համար զիրենք կղրգե, որպեսի հրաշագործություններն լան, ինչ է պատճառը։ 32-րդ և 33-րդ համարը, արդ գսե, ով որ մարդոց առջև զիս կթավանի, ես ալ զանիգա պիտի թավանիմ հորս առջև, որ երկինքն է։ Եվ ով որ մարդոց առջև զիս գուրանա, ես ալ զանիգա պիտի ուրանամ իմ հորս առջև, որ երկինքն է։ Հատվածին գետրոնական խորուրդը Հիսուսի պատրաստելը զիրենք հետևյալն է. ով որ զիս մարդոց առջև գթավանի, ես ալ իմ հորս առջև պիտի թավանիմ զինքը։ Շատ հավատացյալներ կան գթավանին եկեղեցիին մեջ, նույնիսկ շատ հովիվներ կան, որ եկեղեցիի փեմին առջև գթավանին, եկեղեցիի ժողովրդին առջև պատրաստ են Աստծո գործերը անելու, բայց երբ որ հերուստատեսիլներու առջև գելնեն, կշվարին, կգգամսին, կգգմման, երբ որ Հիսուսի մասին պիտի խոսին, երբ որ պիտի թավանին Հիսուսը իբրև դեր և ֆրկիչ։ Շատ հավատացյալներ կան նույն ձևով, հավատա, որ Հիսուս կանչած է քեզի, ինձի, թավանելու Հիսուսին։ Եթե չի թավանիս Հիսուսին, հոգ չէ թե 100,000-նոց եկեղեցի ունենաս, հոգ չէ թե բոլոր կյանքիդ մեջը եկեղեցի հաջախածը լաս, եթե Հիսուսի չի թավանիս մարդոտ առջև, օրմը պիտի քա, եւ երկինք երթաս, եւ ձունգերուդ առջև կասսես, պատրաստ եմ երկինք մտնելու, Հիսուս քեզի պիտի թարնա ասե, մեկ տիկնա, ես քեզի չեմ ճանչնար։ Շարունակեմ։ Հատվածը վերջացնելես, ես ցեզի հետ մի քանի խորհուրդներ ունեմ, պիտի բաժանեցեմ։ 34-րդ համարեն, 39-րդ համարը գսե, մի գարձեք, թե ես երկրի վրա խաղաղություն ցկելու եկա, ետ կանդրադառնա, ետ գերթա Հիսուս իր փնապանին, որ կպատրաստեզ իրենք թավանելու։ Սա մի գարձեք, թե ես երկրի վրա եկա խաղաղություն ցկելու։ Խաղաղություն ցկելու չեկա, հապա սուր, վասնզի եկա, դղան իր հորմեն զադելու, աղջիկը իր մորմեն, հարսը իր գեսուրեն, մարդուն թշնամիները իր ընտանիքին մեջ պիտի ըլլան։ Զիրենք կղրգե իրենց ընտանիքին և կպատրաստե իրենց, ասելով, որ երբ որ երթակ, այս դժվարություններում մեջ պիտի ինակ, ձեր ընտանիքը ձեզ պիտի մերժե, կառավարությունները ձեզ պիտի մերժեն, Հոսեա գսե, մի վախնակ, ակնկալեցեք բաժնովիլը, մարդուն թշնամիները գսե, իր ընտանիքեն պիտի ըլլա։ Եթե այսօր հարցնեմ քեզի, քանիները ձեր ընտանիքին մեջ թշնամիներ ունի հավատացյալները, մի բարձրացներ ձեռքդ, վնաս չունի։ Եթե իսկական հավատացյալ ես, ես վստահ եմ, որ թշնամիներ ունիս քո ընտանիքի մեջ, վստահ եմ հալածողներ ունիս քո ընտանիքի մեջ, վստահ եմ անցիկ կան, որ քեզի գծաղրեն, գխնդան, ահա նորեն եկեղեցի պիտի երթա, կիրակի եղավ, մենք պիտի հավաքվենք, խմենք, գնձենք, ազգականները եկեղեցի։ Ամուսինը թերևս անոնցում է մեկն է, գինը թերևս անոնցում է մեկն է, զավակները մեկը թերևս անոնցում է մեկն է, թորնիկը թերևս անոնցում է մեկն է, հարևանները թերևս անոնցում է մեկն են։ Մարդուն թշնամիները իր ընտանիքին պիտի ըլլա, ան որ հայրը կամ մայրը ինձ մի հոտ կգենա, հաջորդ մասը կսկսի, օքեյ, թշնամի ունենալը մեկ բան է, երկրորդ կսկսի, բայց կսկսի, ան որ իր հայրը կամ մայրը ինձ մի ավելի կսիրե, ինձի
արժանի չէ։ Եվ ամոր դղան գամ աղջիկ ինձ մի ավելի կսիրե, ինձի արժանի չէ։ Կարծես թե հիմա թանակը քիչ մի ավելի կխորանա։ Քիչ մի ավելի կխորանա մեր սրտերում մեջ, ավելի կսկսի մեզի հասկացնել, ամոր իր խաչը չառներ, ու իմ երևես չկար, ինձի արժանի չէ, իմ երևես կար, արժանի չէ ինձի։ Ան որ իր անձը կգտնե, պիտի գործընծնե զանիգա, եւ ան որ իր անձը ինձի համար կգործընծնե, պիտի գտնե զանիգա։ Գրգին հոսնորեն հավատքն է, որ Հիսուս հավատքին ասպարեզ կգարտա։ Այլ խոսքով իրեն գսե, հավատա, որ ես, Հիսուս, քու գյանքետ ավելի արժեքավոր եմ։ Քու ստացվածքետ ավելի արժեքավոր եմ, քու գենցաղետ ավելի արժեքավոր եմ, քու ընտանիքետ ավելի արժեքավոր եմ։ Եվ եթե իմ արժեքս չես ճանշարգս է, թուն ինձ այդ կործ չունիս։ Քիչ հետ կատ հարցում է պիտ պատասխանեմ, վերջինը, 40-ն 42-րդ համար, ան որ ցեզ կընդունի, զիս կընդունի, եւ ան որ զիս կընդունի, զիս ղրգողը կընդունի, ան որ մարգարեմը կընդունի, մարգարեի անունով մարգարեի վարձք պիտի առնե, եւ ան որ արթարմը կընդունի, արթարի անունով արթարի վարձք պիտի առնե, ու ան որ այս բզդիկներեն մեգուն միայն քավատմը բաղ չուր խմցնե, աշագերդի անունով ճշմարիտ կսեմ ցեզի, փնավ իր վարձքը պիտի չգործընծնե։ Ուրգե կսկսի, ուրգը վերջանա։ Գսե, ան որ ցեզ կընդունի, զիս կընդունի, իր մով կսկսի, եւ վերջը գսե, ան որ այս բզդիկներեն մեգուն քավատմը չուր գուդա, անիկա պիտի վարձադրվի։ Մի կարծեք, որ գսե, միան թեմ ելնելով, խոսելով, թուք արժեք ունիք։ Ձեր արժեքը նաև գա, երբ որ բզդիկին չուր գուդաս։ Այն որ քարոզ գուդա եւ ան որ չուր կխմցնե, դարբերություն չունի Աստծո թագավորության մեջ։ Ամեն։ Այսօր մեր եկեղեցի մեջ շատեր գիրակնորիայի ուսուցչություն կնեն, շատեր ծառայություններ կնեն շաբթվան մեջ, շատերը ձեզ մեր մաս կառնեք քավատմը չուր դալու գիրակի օրերը կամ սուրճ դալու, անոնք հովիվեն բագասանցիկ չեն, անոնք նույն արժանիք ունին Աստծո առջև, քանի որ դերոջը քորզն կնեն։ Բարձավես դարբերություն անիգա է, որ ամենը ձիս հոս կտեսնեք, ամենը ձիրենք հոն չեք տեսնել։ Միայն դարբերություն անիգա է։ Ամենը սալ դերոչ հետ նույն ծառայությունն է, որ գնենք, նույն ձևով է, որ դերը մեզի պիտի վարձադրե։ Հավատա, որ դու կարևոր ես։ Հավատա, որ դերը քեզի դված է բարգևներ։ Հավատա, որ դերը քեզի գղրգե, գանչելով պատրաստած է քեզի, զորացուցած է քեզի գրգելու։ Այս բոլորը պատմությունն է, ինչ որ Հիսուս իրենց հետ խոսեցավ։ Ուզեմ ձեզի հետ հիմա մի քանի բաներ բաժնեք ցիլ, կարևոր նյութեր, արդյունեք տակավին, հետս եք, պատրաստ եք իչ միևս խորասուզվելու, մինչև հիմա, գիտեք ուր ելանք, աստիճաններով ելանք այդ ավազանը, որ պիտի ցատկենք ջուրի մեջը, սո հիմա գայնած ենք այդ ավազանին բարձրունքին վրա, եւ պիտի ցատկենք ջուրը, որպեսզի խորասուզվենք, տեսնենք Հիսուսի ըսածը ինչ է, նպատակը ինչ է այս բոլորը մեզի համար։ Ցատկած ադեն քիչ մի դժվարություն ունենաս, մանավանդ եթե ինձի պես բարձրունքներեն վախծող ես, բայց մեն որ ջուրը իջնաս եւ ջուրի մեջը սկսես լողալ, նոր աշխարհ մգմտնաս, որ դեր պատրաստած է, եւ այս հատվածը այդ աշխարհը գուզե ցեզի դանել։ Առաջինը հետեւյալն է, երբ որ Հիսուս զիրենք կղրգե, իրենց հատուկ խոստումներ գուտա։ Այդ խոստումները, նայեցեք, երբ որ կսե, ես ձեզի պիտի լեցնեմ իմ զորությունովս, իշխանությունովս, ամեն հավատացյալ, որ կանչված է, մանավանդ այստեղ խոսեմ աշակերտներուն մասին, աշակերտներուն դվավ այդ խոստումը, որ ինքը իրենց հետ է, իրենց զորացուցած է, իրենց իշխանություն դված է երկնային իշխանությունով, որ երենք երթան եւ զինքը ներկայացնեն։ Իրենց իշխանություն դված է, որ երթան բժշկեն, թևեր։ Եվ ասիկա միան աշակերտներուն չէ, այսօր դրված է հավատացյալներուն։ Գսե վերջը, ես ձեզի հետ պիտի երթամ։ Հիսուսի ներկայությունը իրենց հետ է, եւ կհաստատե, որ երբ ինք իրենց հետ կերթա,
իրենց պիտի զորացնե, իրենց պիտի օգնե, իրենց պիտի օժանդակե, իրենց զորավիք պիտի կանգնի, իրենց հետ պիտի ըլլա, այդ նեղություններու մեջ, դժվարություններու մեջ, ինչպես որ Սետրակ Միսակապետնակով, երբ որ գրագի հնոցը մտան, Նապոկոդոնոսոր թուրսեն նայեցավ, գրագը 7 անգամ զորացուցած էր, թուրսեն նայեցավ, գագնգալ էր, որ ներս մտնելու մեզ, պիտի մոխրանան, ինչ տեսավ, Զարմանքով տեսա, որ ոչ թե 3 հոգի նետած էր հոնդեր, հապա 4 հոգի կար, ով կար հետերնին, Հիսուս Քրիստոս իրենց հետն էր, Հիսուս Քրիստոս մեզի հետ է, երբ որ այդ նեղություններում մեջ ենք անցնիս, երբ որ Հիսուս ղրգեց իրենց, իշխանությունով կղրգեմ, իրենց ասա, բադրաստ եղեք, ընտանիքդ քեզի հակառակ պիտի գնա, քաղաքը քեզի թեմ պիտի ելնե, զավակներդ քեզի թեմ պիտի ելնե, բայց քիչ սիր, որ ես քեզի հետ եմ. Մովսես ասա, եթե դու մեզ հետ չես, մեզ այստեղ են մի հաներ, ասա, ես քեզի հետ եմ. Եվ 40 տարի իր ամբի սույնը իրենց արջևեն, գրագի սույնը իրենց արջևեն, ետևեն, բահեց ու պաշտպանեց իրենք։ Ինչու, քանի որ Հիսուս իրենց հետ էր։ Երբ որ Հիսուս կղրգե իր աշակերտները, կխոստանա իրենց, որ ես ձեզի հետ եմ։ Երբ որ գիտես, որ ինքը քեզի հետ է, ինչպես կրնաս չթավանիլ Հիսուսը։ Անորոմար գսե, անորզիս կթավանի մարդոց արջև, ես ալզինքը պիտի թավանիմ։ Ճշմարիտ հավատացյալը այն հավատացյալն է, որ երբ որ օդարներում մեջն է, երբ որ քորձի մեջն է, երբ որ թբրոցին մեջն է, երբ որ միջավայրի մեջ է, որ 99 առ 100 հավատացյալներ չեն, ճշմարիտ հավատացյալը ճակատը բաց գրնա ոչ ասել որոշ բաներով, գրնա որոշ բաներով այո ասել, գրնա ճշմարտության թիգուն կանգնի, ճշմարիտ հավատացյալը այն հավատացյալն է, որ գիտե, որ երբ որ 100 հոգիի մեջ է, 99-ն հավատացյալ չէ, ինքը հոնդեղ բավարար է, քանի որ իր մեջ եղողը ավելի զորավոր է, քան թե անոր այս աշխարհի մեջ է։ Եվ քաչությամբ կրնա թավանիլ Հիսուսը։ Եվ երբ որ կթավանի, այն թավանանքն է, որ զինքը արժանի կդարձնե հորը առջև Հիսուս Քրիստոսը զինքը թավանելու։ Եվ գրչի գսե, մի վախնակ գսե, քանի որ ամենամեծ դժբախտությունը հավատացյալին վախն է։ Վախը։ Եթե թավանիմ, արդյոք կործս կգործնցնեմ, եթե թավանիմ, արդյոք իմ բոսիս հարքանքը կգործնցնեմ, արդյոք եթե թավանիմ Հիսուսը, արդյոք հետևանքի ինչ պիտի լինի, վախի աստիճանը, ասեմ, մի վախնակ, մի վախնակ։ Վախն է, որ մեզի անդամալույց կդարձնե, երբ մեր հավատքը աբարջուն, անբդղափեր։ Մենք կանչված ենք ամենս Հիսուսը պատկերացնելու այս աշխարի վրա։ Գրնաս երևակայել, այսօր պիտի հարգեիր, եթե Հիսուս մեկ անգամ, նույնիսկ բզդիկ մեկ անգամ ուրանար Աստված Հայրը, մեկ անգամ։ Ասեր, ո, ես բիղադոս են գվախնամ, բիղադոսը իշխանություն ունի։ Ինչ հարկանք պիտ ունենանք։ Եթե մենք Հիսուսը կներգայացնենք այսօր, մենք Հիսուսը կներգայացնենք իր զորությամբ, իր իշխանությամբ, իր ներգործությամբ, իր հոգիով, որ մեր մեջ կփնակի, ամեն մեկերնից այդ ներգայացուցիչներն ենք։ Պիտի անցնի մի երրորդին։ Երկու կարևոր հարցումներ, որ կուզեմ ձեզ հետ բաժնեցնել։ Առաջին հարցումս, առաջին հարցումը, որ ծերևս ծեր միտք են գանցնի, արդյոք Հիսուս արժանի է, որ ես իմ կյանքը սուրանամ, արդյոք Հիսուս արժանի է, որ ես ամեն բանեն ինքզին կսրգեմ, այս աշխարհեն ինքզին կսպաժնեմ, արդյոք Հիսուս արժանի է, եկեղեցի մեջ շատ թյուրին է այո ասել, վերջապես եկեղեցի գածես, հավանաբար եթե մեկը ոստեղ ոչ ասե, աշրները մեկը պիտի քեզ դուրս հանե։ Մի վախնար, բայց հարցումս սրդի հարցում է, գամքի հարցում է, հասկացողության հարցում է, արդյոք Հիսուս իրավ արժանի է, որ թուն ամեն ինչըդ զոհես և իր ետևեն երթաս։ Արժանի է, որ ինքը քեզի արժեքավոր է, ինքը քեզի զորացնե, ինքը քեզի ամեն իշխանություն դա, և վերջը թուն երթաս, և այդ իշխանություն առնելով չարչարվիս, և նույնիսկ մահվան թիմակրավես, և մեռնիս Հիսուսի համար։ Արժանի է Հիսուս։ Գիտեմ, որ այո գիտեք, անորոշ եկեղեցի եկեք։
բայց գուզեմ ձեզի փաստել որաժանի։ Գուզեմ որ դուք համոզվիք որաժանի։ Այո, միսեր, քանի որ վերջաբորդյան ուրիշ հարցումը մի դարձնեմ, որ մեջը պիտի մնաս։ Քանի որ վերջը միսեմ, եթե արժանի է, ուրեմն գնես այդպես, գաբրիս այդպես, խոսիլը թյուրին է։ Հայերենով գսեն, թյուրին է աբուրի եպերը։ Ինչ գսեն, ուրիշ բան մնա գսեն ուտեղ։ Խոսքով աբուր չեպիր, thank you. Այդ արագը գուզեի լսել։ Խոսքով աբուր չեպիր, ամենս հոստեղ համացայն ենք այդ խոսքին, բայց իրավ արդյոք այդ գյանքը բիդի աբրինք։ Հիսուս արժանի է, եթե սուպ կիրկեր ունիք, եթե չունիք, կացեք դունը գարտացեք, եպեսացիս առաջին կլուխը թարծուցեք։ Ձեզի պարզապես համոզեմ Բողոսի լեզվով, թե Հիսուս ինչ ըրած է քեզի, քեզի համար։ Առաջին գլխում մեջ, երրորդ համարեմ պիտի սկսեմ, առաջ պիտի գարտամ և միայն պիտի պատնանշեմ։ Նայեցեք ինչ գսե, օրհնյալ է Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսին Հայրը, որ մեզ օրհնեց ամեն հոգևոր օրհնություններով եկնավորներուն մեջ Հիսուսով։ Հիսուսն է, որ մեզի օրհնեց ամեն հոգևոր օրհնություններով։ Գտնակ հալելույա ասել, մի վախնակ, հալելույա։ Ինչպես մեզ անով աշխարի սկիզբեն առաջ ընդրեց, սկիզբեն առաջ, դագավին ծնած չէիր, մեզ ընդրեց Հիսուսով, որպեսի մենք սիրով Սուրբ ու անարատ ըլլանք, որոնք, մենք, ով ենք մենք, մենք մեղավորներ ենք, մենք մեղքերում մեջ մեռած ենք, ինքը մեզի աշխարի պատմութենեն առաջ մեզ ընդրեց, որ Սուրբ ըլլանք, զատեց մեզի, որ անարատ ըլլանք, որում միջոցավ, Հիսուսի միջոցավ, քանի որ ինքը մեզի համար մեռավ, քիչ վերջը սեղանին պիտի մոտենանք, ինքն էր, որ մեզ արդարացուց իր արյունով։ Առաջվնե Հիսուս Քրիստոսի ձեռքով մեզ իրեն որդեգիր ըլլալու սահմանեց։ Imagine that? Որդեգիր ըլավ քեզի, որդեգրեց քեզ, իր զավակը գոչեց քեզի, որդեգրեց իր գամքին հաջության պես, իր փառավոր շնորհքին քովության համար, որով մեզ զարդարեց։ Գինմարդ, արդունգարտնաս հայելին գնայիս, ասես զարդարվելու պետք ունեմ։ Այր մարդ, Հիսուս քեզի կզարդարե։ Ոչ թե միայն թուրսեն, հավաներսեն, հոգիովդ, ամեն ինչով, զարդարեց մեզ սիրելիին ձեռքով, Հիսուսին ձեռքով, որով փրկություն ունինք մենք իր արյանը միջոցով, մեղքի թողություն իր շնորհքին ճոխության չափովը, այսօր մասին երկար այն քարոզ գրնան, որ մեր վրա ավելցուց իմաստությամբ ու քիրությամբ, մեզի հայտնելով իր կամքին խորուրդը, իր հաջությանը պես, որ իր մեջ նախասահմաներ էր։ Սարնագեմ դագավին, որպեսի ժամանակներու լրանալուն դնդեսության մեջ ովանթագեք Քրիստոսով, ինչ որ երգինք ու ինչ որ երգրի վրագա, անով մենք ալ ժառանգություն արինք, ինչի է ժառանգություն արինք, դիեզերկը ստեղծող Աստծո հարստության հետ, որ վերջ չունի, ժառանգագիցներ դարձանք, այսօր դարիներով գաշխատիս, որ մի քանի ուրուշ մեկ կոմ տնես, ժառանգություն ունենաս, Աստված քեզի Քրիստոսով իր հավիտենական հարստության ժառանգագիծ լավ։ Հիսուս արժանի է, կասկածունից տակավին, Հիսուս արժանի է, որը որոշվածի իր նախասահմանությունովը կգործադրվի, որպես մենք անոր պարկին քովություն ըլլանք առաջվնե Քրիստոսին հուսացողներուն, հուսացողներս։ Եթե գուզես տակավին ստանալ, քնա երկրորդ գլուխ և հոնդեգսը, երբ տակավին մեռած է ինքը մեզ ողջընծուց, երբ մեղքերում մեջ կքալեինք, ինքը մեզի գյանք տվավ, շնորհքով բրկված ենք, ասիկա մեր գործերը չէ, աշխատանք չլինք մենք, որպեսզի այս հարստության արժանի կունենանք, Հիսուսի միջոցով։ Ինչ ըրիր որդուն արժանի լաս, ինչ ըրիր ես որ արժանի լամ, ծնած օրես մեղք գործեցինք, ծնած օրերնես Աստծո թեմ հայանքները գործեցինք, ծնած օրերնես աննազանդ եղանք, ծնած օրերնես Ասոր թեմ խոսեցանք, անոր թեմ խոսեցանք, զրբարություններ ունենք, քողություններ ունենք, շնորհություններ ունենք, այս բոլորը ունենք, այս բոլորով հանդերձ, ինչ է դերոջը սերը։ Ես տակավին քեզի ընդրեցի, կանչեցի, զադեցի, քեզ իմը սրի և ժառանգագից սարծուցի։ Կարժի Ասոր համար ոչ թե ցայնս հոգնեցնել, ոչ թե մարմինս հոգնեցնել, բոլոր գյանքս տալ։ Արժանի է մեր Տեր Հիսուսը։ Եթե չես հասկացած արժանիքը,
աղոթե խնդրեք, քանի որ Պողոս Արաքյալը ասել, «Գաղութեմ ցեզ, որ հասկնաք Աստծո սիրույն, խորունգությունը, լայնությունը, բարձրությունը, երկայնությունը»։ Երկրորդ հարցումս. Արդյոք այս խոսքը, բադվերը, այս օրհնությունները, որ իր աչքերուն դվավ, արդյոք քեզի և ինձի ալգուտա։ Արդյոք աշակերտները որոշ թասակարգի կպատկանեին այն օրը, որ Հիսուս իրենց գանչեց և ասավ, «Քացեք իմ իշխանությունովս, թե այսօր այս նույն առանձնահատկությունը քեզի և ինձի դրված է»։ Ուզեմ քեզի փաստել, որ ավետարանին մեջ քրիստոնյաները առաջ աշակերտները էին և վերջին քրիստոնյա կոչվեցան։ Ոչ թե քրիստոնյա էին և վերջին աշակերտ դարձան։ Անդյոքի մեջ հավատացյալները կգարթան Գործ Կարակելոց 11-րդ գլխում մեջ, աշակերտները կգարթան հոնդեղ Քրիստոսը կներկայացնեին այնպես, որ ժողովուրդը, երբ որ տեսան աշակերտներուն գյանքերը, առանց գյանքերը տեսնելով, զիրենք քրիստոնյա կանչեցին։ Աշակերտները, երբ որ ավետարանը քարոզելու կացին, ժողովուրդին խոսեցան և կգարթանք ժողովուրդին մեջ են 6-րդ գլխում մեջ Գործ Կարակելոց, կգարթանք նաև 16-րդ գլխում մեջ Գործ Կարակելոց, որ երբ որ քացին աշակերտները, Պողոս Արաքյալ, Բարնաբաս քարոզեցին ոչ թե քրիստոնյաներուն, որպեսզի անոնք աշակերտ լան, հապա կգարթանք անոնք խոսեցան ավետարանը, քարոզեցին ավետարանը ժողովուրդին, երբ որ ժողովուրդը հավատաց, ընդունեց, անոնք աշակերտներ դարձան դեղվույն վրա։ Այսօր աշակերտ ըլլալը երկրորդ ընդրություն չի հավատացյալին համար։ Ամեն հավատացյալ գանչված է Քրիստոսի աշակերտը ըլլալու։ Անոն համար Հիսուս, երբ որ իր աշակերտները զատեց և վերջին խոսքը, որ իր աշակերտներուն տվավ, ասավ, «Քացեք» Մատթեոսի մեջ, 28-րդ գլուխ, ասավ, «Քացեք բոլոր աշխարհը», ինչ ըրեք, ավետեցեք չսավ, Գործ Մատթեոսի մեջ ավետեցեք չսավ, «Բոլոր աշխարհը երթալու, քրիստոնյա դարձնելու», հապա բոլոր աշակերտները ղրգեց, որ երթան աշխարհի մեջ աշակերտեն, այլ խոսքով մենք ամենս կանչված ենք աշակերտելու։ Այլ բարձ ձևով հետևյալ ասեմ, այն ինչ որ Հիսուս իր աշակերտներուն սկսեց, որ հավատան, որ իրենց դրված է, իրենց արժանիքն է, իրենց զորությունն է, մեզի դված է, քեզի դված է, ինձի դված է, քեզի դված է իշխանություն, ոչ թե միայն հովիվին։ Անոր համար, երբ որ առջև ու կակատներ գսում, ուրիշներուն կացեք, միայն հովիվը չունի այդ իշխանությունը, ամենս ունենք այդ իշխանությունը, եթե ճշմարիտ աշակերտներ ենք, ճշմարիտ հավատացյալներ ենք, ամենս ունենք այդ իշխանությունը, որ դերը մեր մեջն է, և դերոջը իշխանությունով է, որ մենք քարոշչություն ունենք, դերոջը իշխանությունով է, որ մենք մեր գյանքերը գաբրենք, դերոջը իշխանությունով է, որ մենք հրաշքներ կռնանք գնել։ Սո հարցումը քեզ, վերջին անգամ երբ էր, որ հրաշք գրիր։ Վերջին անգամ երբ էր, որ հրաշք մպատահեցավ քո գյանքիդ մեջ։ Մի զարմանար, որ այս հարցումը կհարցնեմ։ Զարմացիր, որ չես ստացած դագավին։ Զարմացիր, որ դերը չի եղած այս գործը քո գյանքիդ մեջ։ Դերոջը հանցանքը չի անի գա։ Դերը իր միտքը չփոխեց, իր գամքը չփոխեց, իր նպատակները չփոխեց, իր նկարակիրը չփոխեց, իր հրաշագործությունները չփոխեց, ինչ պատահեցավ։ Մեր գյանքը ամբոդեցավ, մեր գյանքը բազմասպախտ դարձավ, գյանքի հրաբույրները մեզ աստուծմե հերացուցին, մարմինը սկսավ իշխել հոգին, փոխանակ հոգիով քալելու և մարմինին քորձերը մերցնելու։ Մենք սկսանք ուրանալ Հիսուսը, հոստեղ բզդիկ դեմը, հոնդեղ բզդիկ դեմը, հոնդեղ բզդիկ դեմը։ Վերջան, երբ որ հողարգավորություն գլա, կաղոտ ենք, Տեր Աստված, հիշե զինքը կուտակավորության մեջ։ Եթե զինքը չենք հիշեր հոստեղ, Հիսուս ասավ, «Եթե զիս կուրանաս մարդոց առջև, ես ալ քեզ պիտի ուրանամ իմ հորս առջև»։ Կադակ չլարասի գա, լուրջ խոսք է։ Հիսուս, եթե իր կյանքը տվավ, և վեսավ քեզի, «Եթե ուրանաս զիս, ես ալ քեզ պիտի ուրանամ»։ Հիսուս իր միտքը չփոխեր, ասավ, «Ես նույն եմ այսօր և հավիտյան»։
Բայց ես բայց Հիսուս ողորմած ասված է։ Բայց իր խոսքեն չի դառնար։ Իր խոսքին հիման վրա ողորմած է։ Անորամար գսե, եկեք ինձի բոլոր հոգնած ու փեռնավորված է, և ես ձեզ պիտի հանգեցնեմ։ Ինձի փերեք ըսավ հիվանդները։ Մենք երբ որ գրթանք Տերոջը, գիտանենք Հիսուսի, Հիսուսն է, որ իր քորզը պիտի դնի մեր գյանքերում մեջ։ Հիսուսն է, որ մենք պիտի թավալենք, Հիսուսն է, որ մեր գյանքերում մեջ գիշխի։ Ոչ թե ես, ոչ թե թուն։ Աղոթենք։ Եկնավոր Հայր, շնորհակալ ենք ամեն բանի առաջ Հիսուսի համար։ Շնորհակալ ենք, որ իրենպես փրկիչ ունենք, որ իր կյանքը զոհեց մեզի համար։ Շնորհակալ ենք, որ դեռ այսքան մարդ այսօր հոս որոշած է քու դաջարիդ մեջ լալ, մինչդեռ միլիոնավորներ հերուստատեսիլին առջև պիտի նստին և ակադեմին պիտի դիտեն։ Եվ պիտի գարձեն, որ անոնք Աստծո մեղր գված հերոսներ են, քանի որ օրհնված են այս աշխարհի չափանիշներով։ Բայց դեր ճշմարիտ օրհնությունը այն անձին վրա է, որ քեզ գճանչնա։ Ճշմարիտ բդուղը այն անձին կյանքին մեջն է, որ խաղաղություն, երջանկություն, հեզություն, քաղցրություն կփխի, քանի որ Հիսուս կենդանի է, Հիսուս ողջ է այդ անձի մեջ։ Ճշմարիտ թավանողը այն անձն է, Եկնավոր Հայր, որ չամճնար իր շրջանագեն, ծնողքեն, զավակներեն, հարազատներեն, հաբա անվախ վստահած է, որ այն Հիսուսը, որ իշխանությունով ղրգեց իր աշակերտները, այսօր մեզ ալ ղրգած է, նույն իշխանությունով զինք ներկայացնելու։ Գաղոտ եմ, որ մեզի դաս այդ վստահությունը, որ ամեն բանի առաջ նախ աբաշխարենք, թարնանք քեզի։ Եվ եթե վերստին ծնած ենք, Եկնավոր Հայր, գրգին ևս վերը հաստատենք մեր համոզումը, մեր նվիրումը քեզի։ Իսկ եթե դակավին վերստին ծնուն չենք ունեցած, եթե ոյվ եմ էի գահոստեր, որ դակավին քեզ չի ճանչնա, Եկնավոր Հայր, ճանչնա Հիսուս Քրիստոսի արժանիքը։ Եվ այդ արժանիքին մեջ լսե Հիսուս Քրիստոսի քաղցր ցայնը։ Եթե կուզես Տերը տեսնել, իր քաղցր ցայնը կընդունես, եթե Jesus away and come come here another moment yet ever Jesus away and come come here Yes, I will take my spoon, possess the light, and come here again. Սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից, շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու և աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ և ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործնեություններին՝ կիրակի, ժամը 1-ին հայերեն և 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես, ուրբաթ, ժամը 7:30-ին Սուրբ Գրքի սրտողությանը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ!